օգտվելով քանի երեք վերաբերելու է եւ պարոն Շախալյանի եւ հետագայում որ քննվի նաեւ պարոն Սարգսյանի խափանման միջոցին ինչպես հայտնի է մոտավորապես 10 օր առաջ հայտնի դարձավ որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների բարձր հանձնակատարի ներքո գործող 5 մանդատագիր մարդու իրավունքների ոլորտի էքսպերտներ, բարձր հատուկ զեկուցողներ հրապարակվեց դեռևս մայիսի 11-ին Հայաստանի Հանրապետության կառավարությանը ուղարկված հարցադրումները, քանի որ եւ ուղիղ գործը վերաբերվում է, քանի որ իմ խնդրի հիման վրա է հարուցվել եւ վերաբերվում է սույն գործին եւ նաեւ վերաբերում է սույն գործով մեղադրյալների նկատմամբ կիրառված խափանման միջոցներին հարկ եմ համարում այս նիստով, այս հարցի շրջանակներում պարզաբանել, թե ինչ է միջնորդվել եւ ինչպես կարող է դա անդրադառնալ այս գործի վրա եւ մարդկանց ազատության սահմանափակման վրա։ Ուրեմն տեսեք, դեռևս 2025 թվականի դեկտեմբերին ես դիմում էի հասցեակցել ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարի ենթակայության տակ գտնվող ահաբեկչության դեմ պայքարի եւ նրա կոնտեքստում մարդու իրավունքների պաշտպանության հատուկ զեկուցող պարոն Բեն Սոուլին ներկայացնելով այս գործի ամբողջ նախապատմությունը եւ այս գործի ամբողջ աբսուրդայնությունը իհարկե իր քաղաքական հետապնդումներով եւ այլն։ Բայց համարել էի, որ մի հարց կա, որ կարող է առավել հետաքրքիր լինել հատկապես ահաբեկչության գծով երեթե ամենաառաջավոր մասնագետներից մեկին, դա ուղղակի այն հարցադրումներ, թե ինչքանով է սա նորմալ, այս գործընթացը նորմալ միջազգային հակաահաբեկչական պայքարի կոնտեքստում։ Կարող է մենք ենք դժվել այս իրականության մեջ, որ չենք հասկանում սա իրականում ահաբեկչություն է, բայց ոնց որ այդքան էլ ահաբեկչության չի։ Ընդհանրապես մի հարցադրում եմ կատարել, ասել եմ խնդրում եմ հետազոտեք այս գործի փաստական հանգամանքները եւ բացեք ինչքանով է սա համապատասխանում կամ չի համապատասխանում միջազգայինորեն ընդունված ահաբեկչության սահմանմանը։ Որին ի պատասխան իհարկե ՄԱԿ-ի փորձագետները խնդրել էին, որպեսզի ես ներկայացնեմ բոլոր այդտեղ ներկայացված 18 հարցարների համաձայնությունը, որ իրանք քննության առարկա դարձնեն այդ հարցը, եւ այդ համաձայնությունները պատշաճ ձևով ստորագրվել են եւ ուղարկվել են ՄԱԿ-ին։ Ուսումնասիրությունից հետո ՄԱԿ-ի փորձագետ, այսինքն Բեն Սոուլը տեսել է, որ այստեղ ոչ միայն անարգված է հարգումը միջազգային իրավունքը ահաբեկչության սահմանմանը, այլ նաև է, որ այստեղ մի շարք քաղաքական եւ քաղաքացիական իրավունքներ են խախտված եղել։ Ընդհանուր ինքը իր նախաձեռնությամբ ներառել է կամայական ազատազրկումների աշխատանքային խմբին։ Իր նախաձեռնությամբ ներառել է խաղաղ հավաքների իրավունքը երաշխավորող գծով հատուկ զեկուցողին։ Իր նախաձեռնությամբ ներառել է հետապնդումներ եւ մահապատիժներ իրականացնող հատուկ այդ գծով զեկուցողին, որովհետեւ նաեւ լայն կոնտեքստով դիտարկելով վկայել է, որ այն դեպքում, երբ որ սրբազան պայքարի մասնակիցների նկատմամբ կիրառվել են նվազ մահաբեր զենքեր հունիսի 12-ին, դրանցով անմիջականորեն վտանգի տակ է դրվել նրանց կյանքը։ Ներառել է սեփական նախաձեռնությամբ նաև մի շարք ազատ տեղաշարժման իրավունքի։ Շուրջ 5 լրացուցիչ զեկուցողի է ներառել եւ ուղղել հարցադրումներ Հայաստանի կառավարությանը, թե ինչ է կան։ Տողատակով ասած, այս ինչ խայտարակություն է։ Եվ այս պարագայում իհարկե Հայաստանի Հանրապետության կառավարության պատասխաններն են առկա, որոնք բովանդակային չեն իհարկե, բայց այստեղ մի կարևոր հարցադրում էլ կա։ Իրանք ոչ թե հարցնում են լավ ինչով եք բացատրում այս մարդկանց ազատազրկումները, այլ ասում են ինչ ռեալ միջոցներ եք ձեռնարկում, որպեսզի այս մարդկանց իրավունքները վերականգնվեն։ Իրենք արդեն իսկ խոսում են
գործով զոհերի, պետության, հետապնդող քաղաքականության զոհերի իրավունքների ռեաբիլիտացիայի մասին։ Սա կարծում եմ, որ էական ազդակ պետք է լինի այս քաղաքական հետապնդումն իրականացնող յուրաքանչյուր պաշտոնատար անձի հանդեպ, որ քանի շուտ է այս ապօրինությունների շղթան պետք է ընթացվի եւ այդ ընթացման առաջին քայլը պետք է լինի ամենաինտենսիվ խափանման միջոցի տակ գտնվող մարդկանց ազատության սահմանափակման անհապաղ վերացումը, որովհետև սա անխուսափելիորեն, սա երկրորդ կարծիք չի կարող լինել, որ այս մարդիկ արդարացվելու են, եւ սա Հայաստանի Հանրապետության արդարադատության պատմության մեջ հսկայագույն խարան է լինելու ոչ միայն մարդկանց ապօրինի կալանավորելու, ազատազրկելու համար, այլ ուղղակի ծաղրելու ամբողջ միջազգային իրավունքը, ներառյալ հակաահաբեկչական պայքարը։ Ես մի անգամ չի, ես հիշում չեմ ասում, մամուլում եմ ասել, որ սա ուղղակի ծաղր է բոլոր են ահաբեկչության զոհերի նկատմամբ, որոնք այս աշխարհը տեսել է, եւ այս մեղադրանքով չէր կարող ուղղակի գործը հասնել դատարան։ Եվ ուզում եմ ասել, որ այս կոմունիկացիայով չի ավարտվելու մեր միջազգային հարթակներում ներկայացուցչությունը այս գործի հայտարարության բոլոր ասպեկտները ցույց տալու համար, եւ այս կոմունիկացիան իհարկե Հայաստանի Հանրապետության այդ որակում չկտան։ Պատասխաններին արժանի պատասխանները ուղարկվելու են անմիջապես ՄԱԿ, բայց ուզում եմ ասեմ, որ ՄԱԿ են ուղարկվելու եւ բոլոր միջազգային կառույցներ են ուղարկվելու ոչ միայն այդ պատասխանները հերքող հակափաստարկները, այլ անուն առ անուն այն բոլոր մարդկանց անուն ազգանունները, ովքեր երբևէ մասնակցել են Հայաստանի Հանրապետությունում մարդկանց իրավունքների կոպտագույն խախտմանը։ Եվ ուզում եմ ասեմ հարկ համարելով, միայն այս հանգամանքը հաշվի առնելով, որ ես չեմ խնդրել կամայական ազատազրկման մանդատագրին խնդրո առարկա դարձնել այստեղից յուրաքանչյուրի կալանքի հարցը։ Ընդ որում ես այդ հարցը ուղարկել եմ դեռևս դեկտեմբեր ամսին, երբ բոլորը բացառությամբ կարծեմ Աղվան Արշակյանի եւ պարոն Ռոստոմյանի գտնվում էին կալանքի ներքո եւ Հրայր Հակոբյանի գտնվում էին կալանքի ներքո։ Ես այդ հարցը այդ ժամանակ չեմ բարձրացրել, բայց այդ մարդիկ դիտարկելով այդ բաները տեսել են, որ այստեղ ակնհայտ կամայական ազատազրկում կա եւ մեր օրենսդրությունն էլ նաեւ միջազգային պրակտիկան էլ տնային կալանքը իր ինտենսիվությամբ հավասարեցնում է բանտային կալանքին։ Դա ազատության ամենախիստ սահմանափակումն է։ Եվ ես էլի եմ ասում, կամայական ազատազրկումների աշխատանքային խմբի ներառում է այստեղ, իդեմս դրա փոխ նախագահի մակարդակով պետք է արդեն իսկ Հայաստանի համապատասխան իրավասու մարմինների ազդակ լինի, որ սա այսպես աչքաթող չի արվելու միջազգային հանրության կողմից։ Սա արձանագրվելու է որպես կամայական ազատազրկում եւ այս պահից սկսած դուք արդեն նաեւ պատշաճ զանուցված եք, եթե հարկ կա, ես կարող եմ անձամբ այդ հարցադրումները թարգմանել եւ ներկայացնել դատարանին։ Խնդրում եմ սա նաեւ դիտարկեք, քանի որ հղումները ՄԱԿ-ի կողմից տրված են քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագրին, որով ի թիվս իմ կողմից նշված իրավունքների նաեւ ընդգծված է քաղաքական process-ներին մասնակից լինելու անձանց իրավունքը։ Այստեղ ուզում եմ ասեմ, որ տրամաբանությունը նաեւ միջազգային բարձր փորձագետների համար շատ ակնհայտ է, որ այս խափանումները միտք ունեն քաղաքական հետապնդման ենթարկել, մեկուսացնել քաղաքականապես ակտիվ Վահագն Չախալյանին, ազգային ժողովի պատգամավոր Արթուր Սարգսյանին, Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանին պարզապես մեկուսացնել քաղաքական process-ներին մասնակից լինելու իրենց իրավունքին։ Ուզում եմ ասեմ, արդեն իսկ արձանագրել, կուզեի իհարկե, որ այս հանրայնացումը այս process-ի լիներ այն պահին, երբ որ արդեն միջազգային դիտորդների եւ բարձր փորձագետների կարծիքը վերջնական կլիներ, բայց քանի որ եղավ այս փուլում, արձանագրենք այս փուլի իրողությունները եւ ասենք, որ այլևս այս խնդիրը միայն հայաստանյան չէ եւ որոշում կայացնողները այսուհետ որոշում պատասխանատու են լինելու
ոչ միայն Հայաստանի Հանրապետության արդարադատության առջև, այլ նաև միջազգային ատյաններում։ Շնորհակալություն։